Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի Օծման և Գահակալության 24-րդ տարեդարձի արթիվ Սուրբ Գայանե վանքում կիրակնօրյա պատարագին մասնակցում էին Գերագույն հոգևոր խորհրդի անդամները, մայրաթորի միաբանությունը մեծ թվով հավատացյալներ։ Օրվա պատարագիչն էր Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Տեր Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը։ Հոգևորականների հանդիսավոր թափորը զանգերի ավետաբեր ղողանջների ներքո ամենայն հայոց կաթողիկոսին ուղեկցեց եկեղեցի, որդիական խոնարհությամբ ամենքը ընդառաջ էին գալիս, հայցելով վեհապարհ հայրապետի օրհնությունը և փորձում հպվել իրենց պարզված հայրապետական աչին։ Տեսանելի է հայոց հայրապետի գահակալության ողջ շրջանում աստվածային առաջնորդությունը, աստվածային նախախնամությունը, թե ինչպես իրեն հատուկ իմաստությամբ, քաջությամբ, նվիրումով, նախանձախնդրությամբ առաջնորդում է հայոց եկեղեցին, դուրս բերելով բազմապիսի դժվարություններից և փորձություններից, և այս 24 տարիների ընթացքին մենք, իր հոգևոր զավակներս, մեր ազգի զավակներս, տեսնում ենք, թե ինչպիսի պայծառություն է իջել հայոց եկեղեցու վրա. Կրթության ասպարեզում, հովվական ծառայության ասպարեզում, եկեղեցաշինության ասպարեզում։ Օրվա ավետարանական ընթերցվածն այն մասին էր, որ չկա ծածուկ բան, որ հայտնի չդառնա և ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի ու չբացահայտվի։ Սրբազան հայրն իր քարոզում ուշադրություն հրավիրեց այս տողերի վրա։ Աստված տեսնում է ամեն ինչ և Աստծո սերն ու օրհնությունը կյանքում տեսնելու համար պետք է մշտավառ պահել հավատքի լույսը։ Հայ եկեղեցու հոգևորականների և աշխարհականների անունից պատարագիչ Սրբազանը շնորհավորեց հայոց հովվապետին Օծման և Գահակալության 24-րդ տարեդարձի արթիվ։ Ձերդ սրբության գահակալության տարիների ընթացքին վկայյալ մեր եկեղեցին ապրեց նոր վերելքներ, հոգևոր, կրթական, եկեղեցաշինության և հոգևոր հովվական ասպարեզներում։ Ձեր շնորհիվ վեր խոյացան բազմաթիվ եկեղեցիներ, որոնց զանգերի ողանչները դարձան անլրելի հրավերներ մեր ժողովրդի հոգևոր զարթոնքին։ Հայրապետական անդացում և վստահեցուցիչ պատկաններով հերադեսորեն մխիթարեցիք Դարաբյալ հայ ժողովրդի զավակներին, առաջնորդելով նրանց հայրենասիրության և հայրենադիրության և ուղեկցելով նրանց դժվարին, դակնաբալի և ճակատագրական փոթորգալից ուղիներից։ Հատկապես վերջին տարիներին և վերջին ամիսներին Արցախի Դարաբյալ և Գաղթական ժողովրդին հանդիսացակ ունեցուկ գուրգուրացող հայր և խնամատար հայրապետ։ Եվ դեռ բազում ծառայություններ, որոնք կատարվել և կատարվում են լրելյայն ամենայն համեստությամբ և հետևողականությամբ, որոնք նաև արժանի են հիշատակի և որոնց մասին ապագայի պատմիչները պիտի հյուսեն հայրապետի ձեռքբերումներն ու եկեղեցաշինությունը, քանզի այսօրվա ավետարանական խոսքով չկա ծածուկ բան, որ հայտնի չդառնա, ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի ու չբացահայտվի։ Սուրբ պատարագի ավարտին ամենայն հայոց հայրապետի Օծման և Գահակալության 24-րդ տարեդարձի արթիվ կատարվեց հայրապետական մաղթանք։ Հավատացյալները հոգևոր դասի հետ աղոթեցին նորին սրբության քաջառողջության, կենաց արևշատության, երկարամյա գահակալության, ինչպես նաև մայրաթոր Սուրբ Էջմիածնի պայծառության համար։ Ավարտին ամենայն հայոց կաթողիկոսը պահպանիչ աղոթքով օրհնեց արարողության մասնակիցներին և օրհնություն բաշխեց եկեղեցու բակում իրեն սպասող հավատացյալների բազմությանը։ Լիաննա Չիչակյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։